Մեր մտքերը նյութեղեն են, իրեղեն։ Այնինչ երկար ժամանակ պտտում ենք մեր ուղեղի մեջ, ինչից վախենում ենք, ինչին հավատում ենք, վաղ թե ուշ դառնում է մեր իրականությունը։ COVID-19-ը շատ կյանքեր խլեց ու ճակատագրեր խեղեց, և այս պատմությունը մտքի ուժի ու հույսի մասին է։ Այն մասին, որ մարդկությունը մի օր անպայման կհաղթահարի նաև այս աղետը, եթե որոշի, եթե սկսի մտածել ճիշտ։ Ամ երկար ենք նայելու ես ամեն ինչ։ Մամ։ Մամ։ Հակարեն ջան, տղա ջան, լսեցիր ինչ կարևոր ինֆորմացիա էր ասում։ Ձեռքդ դուր, դուր, դուր ձեռքդ, այն միսնել դուր։ Ամ ես հո երեխա չեմ, հասկացանք, լավ, հետո։ Ինչ հետո։ Դու իմ համար միշտ էլ երեխա ես մնալու։ Տարիքն ինչ կապ ունի, այ բալա։ Ես ինչ վիճակում ես, տղես։ Ես քեզ չեմ ուզում ես վիճակում տեսնեմ։ Դուր, մի հատ էլ դուր։ Մամա, ինչ ես անում, հեսա դուրս եմ գալու։ Վայ։ Տղա ջան, ես քեզ նորը կտամ, ինչի՞ էր դրել սեղանին։ Շատ ունեմ, ոչինչ, կտամ։ Մամ, ինչ է հետդ կատարվում, ինչ վիճակում ես։ Կարեն ջան, ինձ ճիշտ հասկացի, ես խնդրում եմ, Անահիտը էստուն ոտք չդնի։ Կներես, բայց երեխային էլ չեմ կարող պահել ես, հա, չեմ կարող։ Մամ, Անահիտը պատվաստված է, այդ երեխան էլ մի մատ երեխա է, ինչ պետք է քեզ անեն։ Ոնց ինչ պետք է անեն։ Տղա ջան, ես գիտես ինչքան հիվանդություններ ունեմ։ Դու ուզում ես ինչա, ես վարակվեմ, մեռնեմ։ Հա, ես որ վարակվեցի, Կարեն ջան, ես կմեռնեմ, հաստատ կմեռնեմ, դու չես ուզում, չէ, ես մեռնեմ, տղես։ Բնականաբար չեմ ուզում, բայց որ սենց շարունակես ներշնչանքից առանց վիրուսի էլ… Հետաքրքիր տղա ես, դու կինդ, որ ես չուղորթեք, ես չեմ մեռնի։ Համ ինչ ես խոսում։ Ոնց ինչ եմ խոսում։ Կարեն ջան, փոխանակար ազատ մորը պաշտպանես, կնոջդ ես պաշտպանում, հա։ Մամ, ես ոք կռիվ չի, որ մի կողմին պաշտպանեմ, մյուսին մեղադրեմ։ Ուղղակի ասում եմ, եթե երեխուն չպահեցիր, Անահիտը չի կարանալու գործի գնա։ Հիմա որն է կարևոր, Կարեն, իմ առողջությունը թե ձեր գործը։ Մամա, լավ էլ է։ Վայ։ Էս աղջիկ ինչ մեր տուն է մտել, մենք հանգիստ չունենք։ Հասկանում եմ, ուղղակի, ուղղակի երեխայիս պահող չկար։ Մամ, Սոնիկը! Ալեն, Ալեն, մեքենաները! Հայտնի հոգեթերապևտի վերլուծությունը կարդում եմ լսի։ Կորոնավիրուսային վարակի հանդեպ խուճապային վախը նվազեցնում է մարդու իմունիտետի մակարդակը և նրան ավելի խոցելի դարձնում տարբեր հիվանդությունների, այդ թվում COVID-19-ի նկատմամբ։ Անհանգիստ մարդն ավելի խոցելի է, այդ թվում վիրուսային պաթոլոգիայի նկատմամբ։ Հոգեսոմատիկան կարող է վերածվել իսկական հիվանդության։ Նա ինչ բարդ բառեր եմ սովորել քո համար։ Բայ Կարեն ջան, անչափ շնորհակալ եմ։
Ես հասկանում եմ, որ դու իմ համար ես անհանգստանում, բայց դու ինձ հասկացել, տղա ջան, ես ինձ ու լավ եմ ճանաչում։ Գիտես չէ, ես որ վարակվեցի, հաստատ մեռնելու եմ։ Դու ուզում ես ես մեռնեմ, այ տղա ջան։ Ամ հիշում ես, որ դու համար պատվաստված ես։ Այ հենց նոր, տղա ջան։ Լսեցի, որ կրկնա վարակ կա, անգամ եթե պատվաստված ես։ Ման, ոնց հասկանում եմ, քո այդ խոսալը անիմաստ է։ Ես այդքան փորձում եմ քեզ օգնել, մեկը ոչ մի օգուտ չկա, որտեվ դու չես ուզում այդ ամեն ինչը հասկանաս։ Լավ, հլը սպասի։ Պապ։ Եկակ տվես, կարի։ Ոնց եք։ Լավ եմ, բայց մաման տխուրը։ Ինչի՞ է տխուրը։ Ես չի գիտեմ նրան հարցրու։ Ինչ ա եղել ան։ Ոչ մի բան կար, ամեն ինչ նորմալ է։ Ալենս, արի գնանք լվացանք, հա՞ բալես։ Լավ, արի։ Տղաջան, ինձ խորհուրդ պետք չի տալ, է, ինձ պետք է ուշադրության կենտրոնում պահել։ Արուս, այ աղջիկ ջան, չես ասում ես, որ սուրճ չենք խմել։ Լավ, լավ, ի՞նչ ներքև սուրճ խմենք։ Չմոռանաս, հա, այն սուրճի դիմակն էլ կհագնես։ Ես հագել եմ, ես հագել եմ, դու գիտես։ Լավ, Արուս ջան, դե ի՞նչ, հա։ Սենյակը մտ դասավոր է, հեսը գալիս է։ Սուրկ է կաս։ Ահա, ամպայն։ Ան ինչ է եղել, երեխեն ասեց, որ նեղված ես։ Կարեն, չես հասկանում ինչ է եղել։ Լուրջ, չես հասկանում ինչ է եղել։ Ես արդեն երրորդ օրն է աշխատանքից շուտ եմ դուրս գալիս, որ երեխուն դպրոցից վերցնեմ։ Այսօր էլ պետը զանգեց ու ասեց, որ եթե մի անգամ էլ կրկնվի, ինձ աշխատանքից կհեռացնեն։ Դու հասկանում ես մի անգամ։ Այսինքն վաղը ես երեխուն էլ չեմ կարողանալու դպրոցից վերցնեմ։ Ես չեմ հասկանում, քո մաման ինձ խնդրում էր, աղաչում էր, որ ընդունվեմ աշխատանքի, որ քեզ օգնեմ, հիպոթեկը փակենք, ու ինձ խոստացավ, որ երեխուն կնայի։ Հիմա էլ չէ ու չէ։ Ան մաման մեծ կին է, վախենում է այս վիրուսից, որովհետև եթե վարակվի, գիտես ինչ կլինի։ Չեմ հասկանում, ինչից վերցրեցիք, որ պարտադիր ինչ-որ վատ բան պետք է լինի։ Բոլորս պատվաստված ենք, դու պատվաստված ես, ինձ էլ ստիպելով պատվաստեցիք, երեխան էլ ուր գնում է, բոլորը պատվաստված են, ինչ ա եղել, չեմ հասկանում, ավելի շուտ ես իմ ներվերից այն աշխարհ կգնամ, քան քո մորը մի բան կլինի, տարիքով կին է, էլի, մի անգրագետ բան ասելա, դու էլ անընդհատ կկրկնես, մյուս անգամ չփորձվես մորս վիրավորես, քեզ էլ զորով տարանք պատվաստեցինք, հա զորով, չէի ուզում, դա իմ իրավունքն է, հասկանում ես, իմ մարդկային իրավունքն է, ես իմ տեսակետ ունեմ այդ հարցի շուրջ։ Չէի ուզում, բայց քո մամայի խաթր գնացի ու պատվաստվեցի։ Հա, թեկուս հանուն մենակ իրա պետքա գնայիր, թե չէ։ Թե չէ ի՞նչ։ Լավ, սպասի ես ասեմ։ Թե չէ նորից կբաժանվես, չէ՞ ինձանից։ Ինչքան խոսակցություն ա լինում, որտեղ քո մաման ներկա է լինում, պարտադիր այդ խոսակցությունից հետո մենք բաժանվում ենք։ Հա, թեկուս հենց այտենց։ Իրան վիրավորողը իմ թշնամինը։ Գիտես ի՞նչ, ես արդեն հոգնել եմ ես ամեն ինչից։ Նստի էլ է, նստի։ Աստի, լմտքին էտ ասեմ։ Ասեմ? Հա։ Պատրաստ ես լսես։ Իհարկե։ Եղավ կասեմ։ Գիտես ինչ, ես շատ հարգում եմ ու գնահատում եմ, որ դու քո մամային այդքան սիրում ես, այդքան կապված ես քո մամայի հետ, բայց ավելի լավ կլիներ, որ քո մաման էլ քեզ առողջ սիրով սիրեր ու չխանգարեր քեզ։ Ամեն անգամ ինչ որ դեպք ա պատահում, որ մենք քո մամայի պատճառով վիճում ենք, չես կարծում, որ ինչ որ բան ճիշտ չի։ Ինքը ամբողջ կյանքում ինձ մենակ է մեծացրել, իր կյանքը նվիրել է ինձ, ես էլ հակառակն եմ հիմա պատրաստվում անել, ու մյուս անգամ չփորձվես մորս վատաբանես, պարզա։
Ես վերցրու չմրսես։ Կլինի խոսանք հասկանանք իրար։ Կարոն, ես խոսալու բան չունեմ։ Ուղղակի չի տեղավորվում գլխիս մեջ։ Լավ, ես քանի օր է երեխուն ես կվերցրեմ։ Լավ, բայց աշխատանքի տեղը խնդիրներ չես ունենա։ Մի բան կխափեմ, մի բան կմոգոնեմ, որ խնդիրներ չլինեն։ Կարե մի քանի օր, բա հետո ի՞նչ ենք անելու։ Հետո բարեկամներից մեկին կասեմ կամ չգիտեմ, դայակ կվարցենք։ Դայակ։ Հա։ Ինչի՞ մենք դայակի հնարավորություն ունենք։ Կանցնեմ գիշերային աշխատանքի։ Լավ։ Իսկ հիմա արի գնանք, որովհետև երեխան լեգոներով ինձ է սպասում։ Ես էլ սոված եմ։ Ես էլ եմ սոված։ Ինչ ունենք ուտելու։ Ինչ ես ուզում պատրաստել։ Մենց բան, որ համով լինի, արագ լինի ու ամենակարևորը շատ լինի։ Այդ աստիճան սոված ես։ Հա, ինչի՞ չի կարելի։ Արի։ Անահիտի աշխատանքը կարևոր է։ Իսկ Կարենը կարծես թե համոզվել է, որ ընտանիքի առօրյա հոգսերի մի մասը պետք է իր վրա վերցնի։ Գոնե երեխային տուն բերելու պարտականությունը իր ուսերին է։ Ես դու հստեղ ես։ Այ աղջիկ ջան, վերջացրու գնա, ես էլ գամ սենյակը մաքրեմ, գնամ ամբողջ տարածքում մենակ դու ես մնացել։ Ժամին նայել ես դու։ Լավ, հիմա դուրս եմ գալիս։ Կարեն, Կարեն, երեխուն վերցրել ես, չէ՞, ամեն ինչ նորմալ է։ Կարեն, այսինքն, ժամին նայել ես, ուր է երեխեն։ Մոռացել էի, լրիվ մտքիցս թռել էր երեխեն։ Չէր ես խոսում։ Լավ, հենց հիմա դուրս եմ գալիս։ Ալե, ես ձերոնք չեն եք է։ Ես ագը գան։ Երուզի։ Կյանքիս մեջ մի բան վստահեցի քեզ, ուր ա երեխես, հը, ուր ա։ Բայ չգիտեմ, չհասցրեցի գամ, ինչ իմանամ, չգիտեմ։ Որտեղ կարա լինի։ Կարող ես քանդը շենքում լինի։ Կարող ա։ Արի գնանք նայենք։ Արի։ Համա մասա։ Կարեն, ես ինձ լավ չեմ զգում։
Ամջան Ալենն է կորել, հետո կխոսանք էլի։ Լավ։ Ալեն։ Չկա։ Այդպես։ Ալեն։ Ուղին ցավը տանը։ Տղես, ոնց ես, կներես, ցավը տանեմ։ Լավ ես, ամեն ինչ նորմալ, հա։ Չէ նորմալ, ես ասած սովոց եմ։ Ցավը տանեմ։ Հեսա գնանք քեզ լիքը համով բաներ կառնեմ, հա։ Ես էլ համով բաներ կպատրաստեմ։ Շատ չես մսես։ Ոչ, սիրեմ ասում եմ, լավ չեմ զգում ինքնաս մայրախին մեկում։ Համա։ Գտնվեց երեխին։ Հա, գտնվեց, սառած, սողաց, դե ոնց որ միշտ էլ։ Իմացար չէ, վերջի վարակվեցի։ Տեստը դրականացույց տվել։ Բայց ոնց, մամ, ես վերջերս մենք չենք հանդիպել, մենք էլ հիվանդ չենք։ Տղես, չգիտեմ։ Ահա թե ինչպիսին է մտքի ուժը, իսկ միգուցե անզգուշությունը, տիկին Հասմիկի վախերը դարձան իրականություն։ Մամ, ինչ կա, ոնց ես, այդ թթվածնի ապարատը միացրել են, սատուրացիան նորմալ է։ Մեռնում եմ, ասել եմ, չէ, որ վարակվեցի մեռնելու եմ, չեմ կարում խոսեմ, հետո կզանգես, այս սևլները նորը, որ հարևանում ու Սարուսի հետ կով է խմելու գնացի ու վարակվեցի, են կողքի սենյակում էլ ինքնապարկած, մեռնում եմ, Կարեն։ Մամ, ինչ ես խոսում, ասել եմ, մեռնում եմ։ Լավ չեմ, վատ եմ զգում։ Սպասի, հա, ալը։ Չեղա։ Մի հատ են Ռոզաննա Անդրեևնայի համար ասել։ Սպասի, ինչ է եղել։ Ասում եմ, լավ չեմ, մեռնում եմ։ Սակրի մի հատ։ Գրեցիր։ Բժիշկ ջան, բարև ձեզ, ձեր պացիենտներից Հասմիկի տղանա, մի բան խնդրեմ էլի, կասեք ինչ է իր հետ կատարվում, նոր զանգել եմ, ասում եմ, լավ չեմ, մեռնում եմ։ Հանգստացեք, խնդրում եմ, ձեր մայրն արդեն 3 օր է մեզ մոտ, օր-օրի դեպի լավն է գնում, վաղը ապարատն էլ հավանաբար կանջատենք, սատուրացիան է բարձրացել։ Բայց նոր իր հետ խոսում էի, ասում էր, լավ չեմ, մեռնում եմ։ Գիտեմ, հայել է դա ասում, բայց դե թողող չկա, երևի այդպիսի բնավորություն է, թեթև տարեք, լավ է զգում իրեն, հավատացեք։ Լավ, բժիշկ ջան, շատ շնորհակալ եմ։ Տեսեր, հիմա հանգիստ ես։ Ջան, դու ես։ Հա, մամ։ Բայ, տղես, այդ սնունդը թող դրան մոտ, ես դուռը կբացեմ, կվերցնեմ։ Չեմ ուզում մերդ գաս, տղես, որ չվարակվես։ Լավ, մամ, դու քեզ լավ ես զգում։ Լավ եմ, մի անհանգստացի։ Դեղերը ժամանակին խմում եմ, ու քո խորհրդովել մենակ լավ բաների մասին եմ մտածում։ Հա, որ մի քիչ շուտ ուտենց վարվեիր, կարող ես վիճակին չհասնեիր։ Մի ամաչեցրու, լավ տղես ինձ, համով բան ես բերել։ Հա, Անահիտը լիքը լավ բաներ ասարկել։ Ապրի Անահիտը, Կարեն ջան, եսա ոտքի կանգնեմ, ես Ալինին կպահեմ, դու կգնաք գործի, հա տղես։ Հաստատ, չես վախենում։ Չէ, էլ չեմ վախենում, որոշել եմ էլ ոչ մի բանից չվախենալ, տղես, չեմ ուզում ռեսուրսներս անիմաստ բաների վրա ծախսեմ։
Հետո երևի մի օր կվերանա էլ էս չարիքը էս երկրի վրայից։ Ապրես տղես, դե լավ, դե գնա։ Լավ։ Տարի։ Ամամ։ Տղես, մի քիչ իջի, ես դուռը բացեմ, քեզ տեսնեմ, նոր գնա էլի, շատ եմ կարոտել։ Լավ։ Չես երեխեքիս։ Ալես մի քիչ քիչ ասնես սրազենը։ Ալեն։ Ամա։ Կարեն ջան, բարև տղես։ Ոնց եք։ Վայան տիր, մամ, նենց լավ անցնում, արդեն անգիր են կարել է սպանջ բովը մեկ էլ վիկսիքները։ Ալենս ոնց է։ Ալենին ինչ է եղել, մեր պատճառով 14-որ դպրոց չի գրելու, կյանքներս կերավ արդեն։ Դե ոչ ինչ, Կարեն ջան, դրա մեջ է լավ բան տես, հազիվ ընտանիքով իրար գլխի եք հավաքվել, հա, նորից կծանոթանաք, իրար կբացահայտեք, բա ոնց։ Մամ, ես վստահ եմ, որ ստատիստիկա լինի, պարզվելու է, որ բոլոր զույգերը բաժանվում են առանցինի 13-րդ օրը։ Ասում եմ, կարող է դու էլ միանաս մեր խրախճանքին։ Չէ, Կարեն ջան, շատ շնորհակալ եմ, չեմ ուզում։ Այ, չէիք լսում, չէ ինձ, որ ասում էի քիչ ներս ու դուրս արեք, դրա համար էի ասում։ Մեծերին չեք լսում էլի, տղա ջան, չեք լսում։ Մամ, լավ էլի, դե մեկը բոլորն էլ վարակվելու են։ Դե լավ տղես, լավ հանգստացեք, ինչ որ բանի կարիք ունենակ կասես, չէ։ Լավ։ Ստեսցում։ Պրոստը, դրույթյա։ Ինչ կամանց խպի դրանց է դիրին։ Չս խպում կամանց։ Կուրեն, Կարեն, մի արա։ Համավարակը շատ դեպքերում նաև հոգեբանական մեծ սթրես է։ Հիվանդությունը հաղթահարելու համար ողջամտություն է պետք նաև։ Արդյոք ճիշտ էին այս պատմության հերոսները։ Դատեք ինքներդ։